Գիտեք, ամերիկյան պատվիրակություն վերջերս այցելել էր Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, եւ քննարկումները սկսվել են, եւ այդ քննարկումները կշարունակվեն։ Այս պահի դրությամբ շատ կոնկրետ պայմանավորվածություններ չկան։ Իհարկե, ես կարծում եմ, որ նաև խնդիրն է նա, որ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի ադմինիստրացիան ակնհայտորեն շատ մեծ գլոբալ օրակարգ ունի, բայց համոզված եղեք, որ այդ գլոբալ օրակարգում հենց Թրամփ TRIPP ուղու օրակարգը գտնվում է, շարունակում է գտնվել եւ Միացյալ Նահանգների, եւ մեր, եւ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում մեծ բան կա, հետաքրքրություն կա, բայց այստեղ էլ է այն դեպքը, որ էլի մեր բանն է նա, մեր ընկալումն է նա, որ օգոստոսի լույս 9-ի առավոտը նայում ենք էքսկավատոր այնտեղ է, թե չէ, չկա էքսկավատորը, էս էլի ֆեյք հերթական, տենց չի աշխատում։ Այս պրոցեսները արագը դանդաղնա առանց ընդհատումների, որովհետև այն ինչ որ փորձենք արագ անել, չի ստացվելու։ Պետք է անենք դանդաղ, բայց առանց ընդհատումների։ Հիմա մենք աշխատում ենք դանդաղ, բայց առանց ընդհատումների։